Tovchim bolorin. Այսօր կպատրաստեմ տորտ էսկիմո։ Առաջին հերթին կպատրաստեմ բիսկվիտը։ Բիսկվիտի համար օգտագործելու եմ 3.5 ձու և այստեղ առանձնացրել եմ 2 ձու սպիտակուց և դեղնուց։ Դեղնուցը կօգտագործեմ կրեմի համար, իսկ սպիտակուցը մի փոքր շաքարավազով կհարեմ, բեզեի տեսքով կավելացնեմ խմորին։ Հիմա 3 ձուն կհարեմ 1 բաժակ շաքարավազի հետ, 250 գրամ շաքարավազ եմ օգտագործելու, որից 1/3 էսպես հետ եմ վերցնում սպիտակուցը հարելու համար։ Ձուն լավ հարելուց հետո կավելացնեմ 350 գրամ մածուն, մածունի ես մի փոքր թթվասեր եմ ավելացրել և խորհուրդ կտամ բոլոր բաղադրիչները բերել սենյակային ջերմաստիճանի հետոնոր պատրաստել։ Կավելացնեմ նաև 2 ճաշի գթալ բուսայուղ։ Սա մի հատ կխառնեմ և արդեն կողքի կտնեմ։ Հիմա կպատրաստեմ բեզեն, 2 ձվի դեղնուցը կլցնեմ, մի փոքր սա կհարեմ, նոր կավելացնեմ շաքարավազը։ Ահա, բեզեն արդեն պատրաստ է, հիմա սա էլ կավելացնեմ խմորին և արդեն մաղով կանցկացնեմ և 4 բաղադրիչները կավելացնեմ։ Բեզեն ավելացնելուց հետո սիլիկոնե գդարով այսպես զգուշությամբ խառնում ենք, որպեսզի ծավալը չնստի։ 4 բաղադրիչներից կավելացնեմ ալյուր, 1.5 բաժակ 400 գրամ, 2 ճաշի գթալ կակաո, 1/2 թեյ գթալ սոդա, մի պտղուն ծավ, սա այսպես մի թեթև կխառնեմ, հարիչով էլ մի հատ կհարեմ և արդեն կդնեմ տապակի մեջ։ Ջեռոցի տապակի մեջ յուղաթուղթ եմ փռել, մի փոքր բուսայուղ կանեմ։ Մոր ամբողջությամբ կլցնեմ տապակի մեջ և կերփեմ ջեռոցում 200 աստիճան ցելսիուսում ընդամենը 30-35 րոպե։ Ընթացքում չոփիկով կստուգենք։ Միջև բիսկվիտը կթխվի կպատրաստենք կրեմը, եփովի կրեմ ենք պատրաստելում, կօգտագործեմ 4 ձվի դեղնուց, երեք 300 գրամ շաքարավազ, ձուն և շաքարավազը կխարեմ, և կավելացնեմ ալյուրը։ Այստեղ լցրել եմ 2 ճաշի գթալ ալյուր և մի ճաշի գթալ ոսլաուսլան թեթևություն է տալիս կրեմին։ Կավելացնեմ մի թեյ գթալ վանիլ, և 400 միլի կաթ, կաթը քիչ-քիչ ենք ավելացնում և խառնում ենք։
անընդհատ խառնում եմ, որպեսզի գնդիկներ չլինեն։ Հիմա կտնեմ կրակին և մարմանդ կրակով կեփեմ միջև պնդանա, ընթացքում փայտե գդալով խառնում ենք։ Կրեմի համար կօգտագործեմ նաև 200 գրամ սենյակային ջերմաստիճանի կարագ։ Բիսկվիտը արդեն պատրաստ է, հիմա կթողնենք հովանա, հետո նոր կրեմը կկսեմ վրան։ Կրեմն էլ արդեն պատրաստ է, հիմա կրակը կանջատեմ և կթողնեմ սենյակային ջերմաստիճանում ինքն իրենով սարի։ Կարակը մի փոքր սպիտակեցնելուց հետո 2-3 ավելացումով կավելացնեմ կրեմը, կրեմը արդեն սառել է ինձ մոտ։ Կրեմը մի հատ այսպես կողքերով լավ կխառնենք և կավելացնեմ մի թեյի գդալ վանիլ։ Վանիլը մի փոքր կսպիտակեցնի մեր կրեմը։ Մի հատ էլ կհարեմ և արդեն կսենք շերտի վրա։ Հիմա այս ամբողջ կրեմը լավ քանակությամբ այսպես հաստ շերտով կկսենք շերտի վրա։ Դանակով այսպես կրեմը կհարթեցնենք լավ, որպեսզի գլազուրը ավելի գեղեցիկ լինի։ Կրեմի վրայից էլ գլցնենք գլազուր։ Գլազուրի համար կօգտագործեմ 3 ճաշի գդալ կակաո, 50 գրամ շաքարավազ, կակաո և շաքարավազը լավ կխառնեմ։ Եվ կավելացնեմ 7 ճաշի գդալ ջուր։ Մեկ ճաշի գդալ էլ բուսայով կավելացնեմ, ավելի փայլուն և ճկուն է լինում մեր գլազուրը։ Կեփեմ գազօջախին մարմանդ կրակի վրա, մի փոքր կսպասեմ միջև պնդան։ Կրակը անջատելուց հետո կավելացնեմ մի ճաշի գդալ կոնյակ։ Գազուրը արդեն պատրաստ է, կոնյակը կավելացնեմ և կթողնեմ 2 րոպե, մի փոքր հովանա, նոր կավելացնեմ կրեմի վրայից։ Գլազուրը կլցնենք կենտրոնում և դանակով հավասարաչափ կտարածենք։
Մեր տորտ էսկիմոն արդեն պատրաստ է, հիմա կտեղափոխեմ սառնարան մոտավորապես 2 ժամ, հետո նոր կկտրենք։ Մեր տորտը արդեն բավականաչափ մնաց սառնարանում, արդեն սառել է, հիմա կկտրենք։ Կտրելու ընթացքում խորհուրդ եմ տալիս ամեն այսպես կտրվածքը անելուց հետո դանակը անձեռոցիկով մաքրել, որպեսզի կրեմը և գլազուրը իրար չխառնվեն։ Սա էլ իմ պատրաստած տորտ էսկիմոն։